վրա է եւ իրենք տեսանք այս կարճ ժամանակամիջոցում հեռուստացույց, փոշեկուլ, այլ կենցաղային տեխնիկա, ապառիկով առնող մարդիկ հիմա ինչ հսկայական միլիարդավոր դրամների ունեցվածք են հետ գցել եւ ինչքան են օր-օրի վրա իրենց բիզնեսները ծաղկում, օր-օրի վրա ինչքան են իրենք ուրեմն հարստանում եւ ինչքան են հարստահարում։ Նաեւ ես ուզում եմ նշել նաեւ մեկ անձից գնումների այս խայտառակ թվերը, նաեւ դրա մասին խոսում են տարբեր ուրեմն իրավապաշտպան կազմակերպություններ, դրսում գտնվող ուրեմն բաներ, կազմակերպություններ, որոնք որ ասում են, որ Հայաստանը այդ ցուցանիշով, մեկ անձից գնումների ցուցանիշով աշխարհում առաջին տեղերից է։ Սա խոսում է նրա մասին, որ իշխանական, կրկնում եմ, բուրգի ամենավերին օղակներում կա հստակ, այսպես ասած, նալատ կա արած, հստակ ուրեմն այդ